Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ ՀԱՊԿ անդամ երկրների ղեկավարների վերջին հանդիպմանը Պուտինը հայտարարեց անդամ երկրներին ռուսական զենքով զինելու մասին։ Հայաստանն այդ անգամ չէր մասնակցում նիստին։ Հաշվի առնելով այդ հանգամանքը հարց ուղեցինք պաշտպանության փոխնախարարին, ինչպես է արձագանքում Հայաստանը Պուտինի այդ հայտարարությունը։ Մենք ճիշտն ասած բաց ենք բոլորի հետ եւ այն պահանջարկը, որը Հայաստանի Հանրապետության պետք է, այն երկիրը, ով որ լավ պայմաններ կառաջարկի, կարծում եմ կարանք համագործակցենք։ Ռուսականի առումով ենթադրում եմ կոնկրետ, եթե ինչ-որ զենք լինի, որը որ մեր կարիքները կբավարարեն, կարծում եմ որ բանակցություններ կլինի, որոշում կկայացնենք։ Ինչու Հայաստանը չի մասնակցում ՀԱՊԿ նիստերին, նաև պաշտպանության բարձրաստիճանների մակարդակով, սակայն նախորոք համաձայնություն է տալիս քննարկվելիք փաստաթղթերին։ Փոխնախարարը հղում կատարելով վերադասին նշեց, որ պատճառների մասին քանիցս հայտարարվել է։ Քանի որ մեր անդամակցությունը ՀԱՊԿ-ին այս պայմանությամբ սառեցված է։ ՀԱՊԿ քարտուղարը հայտարարել էր, թե կազմակերպության կազմում մնալու մասին Հայաստանն իր դիրքորոշումը կհայտնի։ Փոխնախարարից հետաքրքրվեցինք, Հայաստանն այդ առումով հստակ դիրքորոշում ունի արդյոք։ Ժամանակը գա դրա մասին կհայտարարեն։ Հայաստանը որքան էլ փորձում է հեռու պահել իրեն Ռուսաստանի հետ միևնույն կառույցում լինելու հարցում, այնուամենայնիվ լինելով ԵԱՏՄ անդամ շարունակում է այդ կառույցում մեր երկրի գործունեությունը, թեև ՀԱՊԿ-ին անդամակցությունը սառեցրել է, սակայն փաստաթղթերի քննարկման հաստատման հարցում մասնակցություն ունի։ Ավելին Հայաստանը ձեռնպահ քվեարկեց ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի բանաձևին, որով Ռուսաստանից պահանջում էր անհապաղ, անվտանգ եւ անվերապահ վերադարձնել օկուպացրած տարածքներից բռնի դուրս բերված եւ տեղահանված ուկրաինացի բոլոր երեխաներին։ Ինչու է տարեցտարի ավելանում պետական պարտքը եւ որ ոլորտներին է ուղղվում, հատկացվում պարտքով վերցված փողը։ 8 միլիարդ պարտքը արտաքին աճել է, ինչ է կարել, նայում եմ ձեր վրա, նայում ասում եմ, նայում եմ ձեր վրա, հասկանում եմ, թե չգիտեք ինչ են կարել։ Լավ, չենք ուզում ասենք, էդ էլ ասենք, զենք են կարել։ Զենք ենք առել։ Պարտքով ենք զենք առել։ Այո, պարտքով ենք զենք առել, ինչի, որովհետև շատ է պետք եղել ու միանգամից։ Փաշինյանը հայտնել էր, թե զենք են գնել ու պատրաստ էր պաշտոնյաներին, падգամավորներին, լրագրողներին տանել եւ ցույց տալ դրանք։ Փոխնախարարի վստահեցմամբ ռազմաարդյունաբերության ոլորտում 400 միլիոն դոլարի կնքված պայմանագրեր կան։ Հրաչյա Սարգսյանի դիտարկմամբ ռազմաարդյունաբերությունը Հայաստանում բավականին մեծ քայլերով է առաջ գնում։ Որոշ շապրանքներ կան, որոնք որ դեռ ընթացքի մեջ են եւ կարծում եմ, որ հետագայում էլ ավելի մեծ արդյունքներ կունենանք։ Անընդհատ աշխատանք է ու մենք անընդհատ աշխատանք պետք է անենք, որպեսզի արդիականանանք։ Այսինքն չկա այնպիսի մի կետ, որ հասնենք ինչ-որ կետի եւ ասենք մենք այս կետով ավարտել ենք, դա մեր տեխնոլոգիաները զարգանում է ու բանակում մենք նոր տեխնոլոգիաների կիրառությունը անպայման պետք է օգտագործենք։ Ռազմաարդյունաբերության ոլորտի փորձագետներն էին հայտարարել, թե Հայաստանի ու Ադրբեջանի միջև կան հատվածներ, որտեղ հայ զինվորներն իրենց դիրքեր կարող են հասնել Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչների կողմից զննում անցնելուց հետո միայն։ 2 օրվա սնունդ դրանից ավել չեն թույլ տալիս մտցնելու, 2 պայստատոպ փամփուշտ դրանից ավել թույլ չեն տալիս մտնելու, մինչև չմտնի փոխարինող զինվորը այնտեղից դուրս չեն գալիս։ Ես նման տեղեկություն չունեմ, կարծեմ հարցում են իրականացրել եւ կպատասխանեն։ Ազգային ժողովի ընդդիմադիրներն էին հայտնել, թե հայ-ադրբեջանական սահմանին դիրքապահների պակաս կա։ Փոխնախարարը նախ հերքեց այդ պնդումը, ապա նաև նկատեց, թեև ժամկետային ծառայության 2 տարին դարձրել են 1.5 տարի, սակայն դրան զուգահեռ ըստ փոխնախարարի պայմանագրային զինծառայողների թիվը ավելացել է։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության քրեական դատարանը դատավոր Մասիս Մելքոնյանի գլխավորությամբ Արշակ Սրբազանի նկատմամբ 2 ամսով կալանք կիրառելու որոշում է կայացրել։ Մինչ այդ նրա պաշտպան Արսեն Բաբայանը հայտարարել էր, որ որևէ ակնկալիք չունի դատարանից, որ արդեն որոշումը գրված պատրաստ է, պարզապես իրենց են տալու որոշման օրինակը։ Նշենք, որ քննչական կոմիտեի փոխանցմամբ Արշակ arczepiskopos Խաչատրյանի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ թմրամիջոց ապօրինի իրացնելը հանդիսադիր վայրում։ Որոշումը դեռ չենք ստացել, որոշումը ավելի ուշ կտրամադրեն, հիմա ընդհանրապես խաղաղացքներ։ Բնականաբար կբողոքարկվի։ Սրբազանը ինչ ասաց որոշումը, չասաց ինչ։ Ասաց ինչ տրամադրությունը շատ լավ է, առողջությունը շատ լավ է, ինչ ասեց, ասեցին ինչ որ միշտ, որ շատ բոլորս է գիտեինք ինչա լինելու։
Ամենայն հայոց կաթողիկոսը Մարսելի Սրբոց թարգմանչած եկեղեցում խոսել է Արցախում տեղի ունեցող դժվարությունների, ադրբեջանական քաղաքականության հետևանքով հոգևոր ու մշակութային արժեքների ոչնչացման, հայորդիների գերության ու մշակութային ցեղասպանության խնդրի մասին։ Նա խիստ մտահոգություն է հայտնել նաև իշխանությունների որդեգրած հակաեկեղեցական քաղաքականության եւ եկեղեցականների դեմ ապօրինի ճնշումների առնչությամբ, նշելով, որ կալանավորված է նաև Արշակ arczepiskopos-ը։ Կաթողիկոսը կոչ է արել պահպանել միությունը, հավատքը եւ հավատարմությունը։ Տարվա քարորյաների եզրագիծը հատել է խորհրդարանը, պատգամավորները վերջին անգամ են եկել լրագրողների հետ ճեպազրույցի։ Իշխանական պատգամավորը սրտնեղում է անցած օրերին կարևոր օրենքներ են ընդունել առողջապահական համընդհանուր ապահովագրությունից մինչև կիբերանվտանգություն, նաև պարտադիր զինծառայության ժամկետն են կրճատել։ Իսկ լրագրողների հարցերը հիմնականում հակաեկեղեցական արշավի մասին են։ Եվ հարց. Մայրաթորի դիվանապետ Արշակ Սրբազանի մասին, ում դատարանը 2 ամսով կալանավորեց 7 տարվա վաղեմությամբ մի գործի շրջանակում, ինչու միայն հիմա հիշեցին այն։ Նախ իշխանությունը չի հիշում քրեական գործերի կամ հանցագործությունների մասին եւ իշխանությունը չի զբաղվում դրանով, զբաղվում են համապատասխան պետական կառույցները, որոնք անկախ իշխանության որպեսին լինելու պետքա զբաղվեն այդ գործերով։ Այլ մեկնաբանություններ չունեմ, գործը գտնվում է քննչական մարմինների տիրույթում։ Իսկ ընդդիմադիրները մայր եկեղեցու բարձրաստիճան հոգևորականի նկատմամբ իրականացվողը ծաղր են համարում։ Հայաստան խմբակցությունից Արթուր Խաչատրյանն է բանաձևում ծաղր մարդկային բանականության նկատմամբ։ Արշակ Սրբազանին փորձեցին վարկաբեկեն։ Դեսան չի ստացվում, Արշակ Սրբազանը ամուր էր, պինդ է։ Վեհապարի թիկունքին է կանգնած, վեհապարը կանգնած է Արշակ Սրբազանի թիկունքին եւ բոլոր այն այս երկկողմանի աջակցությունը վերաբերվում է վեհապարին եւ եկեղեցականներին, բոլոր ովքեր հավատարիմ են մնացել իրենց ուխտին, եւ ահա ծնվում է մի խայտարակ, մի զավեշտալի մեղադրանք։ Պատիվ ունեմի ղեկավարն էլ վստահություն է հայտնում նմանօրինակ արշավներից եկեղեցին միայն ուժեղանում է։ Ես չեմ կարծում, որ վեհապար հայրապետին կալանավորելու պարագայում մեր եկեղեցու հետևորդներից որևէ մեկի համար որևէ բան կփոփոխվի։ Որտեղ որ լինի վեհապար հայրապետը, այնտեղ էլ կլինի վեհարանը։ Քաղաքական հարցեր ընդդիմությանը։ Արցախյան հակամարտության բանակցային փաթեթում, որ նորերս հրապարակեց կառավարությունը, չկար քիվեսթը, դժգոհում էին ի պատասխան վարչապետը խորհրդարանի ամբիոնից հայտարարեց, թե այդպիսի փաստաթուղթ չկա, չի էլ եղել։ Ուրեմն ինչի՞ց են խոսում ընդդիմադիրները, որտեղից մեջբերում անում։ Իհարկե պատճեն է։ Ես որտեղից ունենամ հենց այն թուղթը, որը ներկայացվել էր, քիվեստում դրվել էր, բարձա չէ, որ դա պատճեն է։ Որտեղից ինձ իմ անձնական արխիվներից, որոնք երկար ժամանակ պահել եմ։ Իմ սեփականությունն է, ծագման մասին ինչ խոսեմ։ Բայց եթե իշխանություններն ասում են, որ դա կեղծ փաստաթուղթ է, ուրեմն պետք է ասեն իրականությունը որն է։ Դարձյալ հրապարակված բանակցային փաթեթի մասին։ Այս դեպքում երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի նամակի ուղղված Ռուսաստանի առաջնորդին արձագանքել էր Պուտինը։ Այդ նամակի պատասխանը հույժ գաղտնի է, մենք հույժ գաղտնի փաստաթղթեր նամակի ամբողջ գործընթացն է հույժ գաղտնի, բայց հրապարակային մենք բոլորս կարող ենք տեսնել դրա պատասխանը որն է։ Դրա պատասխանը եղավ այն, ինչ պարոն Աբրահամյանը նշեց, այսինքն սպառազինության ձեռքբերման համար հաստատված վարկի եւ աջակցություն։ Ընդդիմադիրը հիմնավորումների շարքը շարունակում է հասնում նաև Լեռնային Ղարաբաղի հանրաքվեին, արձանագրում է դիվանագիտական, այդ ամրագրումներն էլ էին պատասխան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության պաշտպանության պետնախարար Վերնոն Քոքերի գլխավորած պատվիրակությանը։ Մտքեր են փոխանակվել թրիփ եւ խաղաղության խաչմերուկ նախագծերի շուրջ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Ալբանիայի արտաքին գործերի նախարար Էլիզա Սպիրոպալի հետ։ Նախարարները կարևորել են տնտեսական նորարարությունների եւ այլ ոլորտներում համագործակցության ներուժի արդյունավետ իրացումը։ Անդրադարձ է կատարվել Եվրամիությանը առնչվող փոխգործակցության հարցերի։ Ընդգծվել է նաեւ ինտեգրման գործընթացում փորձի փոխանակման պատրաստակամությունը։ Պաշտպանության նախարար Պապիկյանը հանդիպել է Մեծ Բրիտանիայի պաշտպանության գծով պետական նախարար Վերնոն Քոքերին եւ Հայաստանում նորանշանակ բրիտանացի պաշտպանական կցորդին։ Քննարկվել են Հայաստան Միացյալ Թագավորություն պաշտպանական գործակցության հարցերը։ Կողմերը դրական են գնահատել առկա մակարդակը եւ նշել, որ երկու երկրներում կցորդների նշանակումը նպաստելու է գործակցության խորացմանը։ Զրույցի ընթացքում անդրադարձ է եղել միջազգային ու տարածաշրջանային անվտանգային հրատապ խնդիրներին։
Արցախի Տոնաշեն բնակավայրի մոտակայքում գտնվող 17-րդ դարի Սուրբ Փրկչի վանքը վնասվել է։ Այս մասին ահազանգել է Կովկասյան ժառանգության պաշտպանության միջազգային կազմակերպությունը։ 2024-ի հոկտեմբերից մինչև 2025-ի օգոստոսը 2009 թվականի վերականգնման շրջանակում ավելացված մետաղական տանիքի մեծ մասը հեռացվել է։ Սուրբ ամենափրկիչ վանքը Ադրբեջանի հուշարձանների պետական ցուցակում ընդգրկված չէ։ Բաքվում կայացել է հայ գերիների, այդ թվում Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարության գործով հերթական շինծու դատավարությունը։ Փաստաբանները կրկին հանդես են եկել արդարացման դատավճիռներ կայացնելու հերթապահ հայտարարություններով։ Հաջորդ դատական նիստը նշանակված է դեկտեմբերի 11-ին։ Ադրբեջանի նախագահ Ալիևը միջազգային համաժողովին ուղղված ուղերձում հայտարարել է, որ Հայաստանում ադրբեջանական մշակութային ժառանգության վերականգնումը եւ պաշտպանությունը ադրբեջանական ժողովրդի օրինական պահանջն է եւ կարեւոր է հաշտեցման ու փոխըմբռնման համար։ Նա կրկին խոսել է այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի համայնքի մասին, ընդգծելով, որ այդ մարդիկ տեղահանվել են բռնությամբ։ Ալիևը հայտարարել է, որ պետք է ակտիվացնել ջանքերը ապահովելու Հայաստանից տեղահանված ադրբեջանցիների վերադարձը, որը ըստ նրա մարդու հիմնարար իրավունքն է եւ կապված է նաեւ մշակութային հոգեվոր ժառանգության վերականգնման հետ։ Վերադարձ իրավունքը մարդու իրավունքների հիմնարար սկզբունքներից մեկն է։ Այս իրավունքի ապահովումը նշանակում է ոչ միայն ֆիզիկական վերադարձ հայրենիք, այլև հոգևոր ամբողջականության, մշակութային ժառանգության եւ հասարակության պատմական հիշողության վերականգնում։ Ադրբեջանական մշակութային ժառանգության վերականգնումն ու պաշտպանությունը Հայաստանում, լինելով ադրբեջանական ժողովրդի օրինական պահանջ, անհրաժեշտ է հարգանքի համար։ Սամվել Կարապետյանի ապօրինի կալանքի երկարաձգման դեմ մեր կողմից ներկայացված բողոքները վարույթ են ընդունվել, հայտնել է փաստաբան Արամ Վարդևանյանը։ Դատարանը բողոքների քննությունն իրականացնելու է գրավոր ընթացակարգով, չնայած մենք միջնորդել էինք այն իրականացնել բանավոր կարգով։ Դատական ակտի կայացման օրն է սահմանվել 2025-ի դեկտեմբերի 11-ը, նշել է Վարդևանյանը։ Քրեական ոստիկաններին հաջողվել է բացահայտել անօրինական միգրացիայի կազմակերպման ողջ մեխանիզմը։ Պարզվել է, որ Մայրաքաղաքի Սարիթաղի 23-ամյա մի բնակիչ տեղեկանալով, որ Նոր-Նորքի բնակիչ 56-ամյա տղամարդը կազմակերպում է Ամերիկա մուտքի արտոնագրերի ստացում, դիմում է նրան։ Տղամարդը $1000 դիմաց կնոջն ուղղորդում է Բելգիա, Բրյուսելում գտնվող ԱՄՆ դեսպանատնից վիզա ստանալու։ Կինը մեկնում է, սակայն նոյեմբերի 7-ին մերժված վերադառնում Հայաստան։ Այս անգամ 56-ամյա տղամարդը կնոջն առաջարկում է մուտքի արտոնագիր ստանալ Հայաստան ԱՄՆ դեսպանատնից։ Տրամադրվում է փաստաթղթերի փաթեթ, այդ թվում կնոջ աշխատավայրի վերաբերյալ տեղեկանքներ Հայաստանի բանկերից մեկից եւ անգլերենի ուսուցման կենտրոնում ուսանելու փաստաթուղթ։ Նաեւ պայմանավորվում են, որ դրական արդյունքի դեպքում կինը տղամարդուն կվճարի $10,000։ Նոյեմբերի 17-ին կինը դիմում է դեսպանատուն ոչ ներգաղթային ուսանողական վիզա ստանալու նպատակով։ Սակայն քրեական ոստիկանները պարզում են, որ փաստաթղթերը կեղծ են եւ կինը երբևէ չի աշխատել հիշյալ բանկում։ Դեպքի առիթով նախաձեռնվել է վարույթ անօրինական միգրացիա կազմակերպելու եւ կեղծ փաստաթղթեր իրացնելու, պատրաստելու կամ օգտագործելու հատկանիշներով։ Աղբիայրում իրականացրած աշխատակիցները ենթարկվել են կարգապահական տույժի, իսկ տվյալ տարածքի պատասխանատու անձը խիստ կարգապահական տույժի։ Այս մասին հայտարարություն է տարածել Երևանի աղբահանություն եւ սանիտարական մաքրում համայնքային հիմնարկը ի պատասխան սոցցանցերում տարածված տեսանյութի։ Սեզոնով պայմանավորված սուր շնչառական վարակները կրկին ակտիվացել են բարձր ջերմություն, թուլություն, հաս, քթահոսություն։ Այս շաբաթ նման ախտանիշներով մոտ 9000 քաղաքացի է դիմել բուժհաստատություն։ Նախորդ շաբաթվա համեմատ ցուցանիշը աճել է 1.2 անգամ, հոսպիտալացվածների 90%-ից ավելին մինչև 18 տարեկան անձինք են։ Հիվանդության ամենաբարձր ցուցանիշն արձանագրվել է Գեղարքունիքի, Արմավիրի, Արագածոտնի, Կոտայքի մարզերում։ Մասնագետները խորհուրդ են տալիս պարտադիր պատվաստվել։ Հարկ է նշել, որ ներկայում հանրապետության բոլոր պատվաստում իրականացնող բժշկական կազմակերպություններում առկա է 2025-26 սեզոնի դեմ Քարավալենտ պատվաստանյութ։ Պատվաստանյութը առաջնահերթ նախատեսված է ռիսկի խմբերի անձանց համար, այնուհետև նաև այլ բնակչության այլ խմբերի համար ռիսկի խմբերի անձինք են 6 ամսականից 5 տարեկան երեխաները, հղիները, քրոնիկ հիվանդություններ ունեցող անձիկ, սոցիալական խնամքի կենտրոնի ինչպես աշխատակիցները, այնպես էլ շահառուները։ Հայաստանի Հանրապետության սպառողական շուկայում 12-ամսյա կտրվածքով գրանցվել է գների 3.7% աճ։ Արտաքին առևտրի մասով նկատվել է արտահանման միջին գների 5.4% աճ, մինչդեռ ներմուծման միջին գները նվազել են 5.8%-ով։ Բեռնափոխադրումների սակագների ինդեքսը նվազել է 2.1, իսկ շինարարության գների ինդեքսը 6.1%-ով։ Արդյունաբերության ոլորտում ևս դիտվել է անկում։ Տվյալները հայտնում էր վիճակագրական կոմիտեն։
Այս տարվա հոկտեմբերի դրությամբ Հայաստանի բանկային համակարգի հաշվեկշռային ընդհանուր ակտիվները կազմել են 11 տրիլիոն 600 միլիարդ 926 միլիոն դրամ։ 2024-ի համադրելի ցուցանիշի համեմատ արձանագրվել է աճ 16.1%-ով։ Տվյալները հայտնում էին Կենտրոնական բանկից։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել է Հայաստանում զբոսաշրջության զարգացման 2026-2030 թվականների ռազմավարական ծրագիրը։ Մասնավորապես անդրադարձ է կատարվել ծրագրի նպատակներին, դրանով նախատեսվող գործողություններին եւ միջոցառումներին, որոնք միտված են լինելու զբոսաշրջային նոր ուղղությունների ձևավորմանը, արտագնա եւ ներգնա զբոսաշրջության զարգացմանը, նոր շուկաների թիրախավորմանը։ Սիսիան-Քաջարյան ճանապարհի կառուցման ֆինանսական պայմանագրում փոփոխություններ են արվել։ Ֆինանսական պայմանագրով նախատեսվում է համաֆինանսավորել Հյուսիս-Հարավ ճանապարհային միջանցքի Սիսիան-Քաջարյան շուրջ 60 կիլոմետրանոց նոր ճանապարհահատվածի հյուսիսային եւ հարավային ենթահատվածների կառուցումը։ Օրեր առաջ խանութներում տարբեր ծառայություններ մատուցող կազմակերպություններում բանկոմատների դիմաց մարդիկ շվարել էին։ Որոշակի ժամանակահատվածում անկանխիկ գործարքները տեղի չէին ունենում։ Գուցե քարտին կամ բանկին է առնչվում խնդիրը, հարցնում էին շատերը, բայց ոչ, խնդիրը արքա համակարգում էր։ Վճարային համակարգում խնդիրներ նախորդ ամիսներին եւս եղել են, կարճ ու ավելի երկար ժամանակահատվածով։ Խնդիրը ֆիքսել էին Կենտրոնական բանկի ներկայացուցիչները։ Խափանումը, որը որ եղել է սարքի խափանման արդյունք։ Եվ դա շատ մեծ հեղինակություն ունեցող արտասահմանյան ընկերության կողմից տրամադրվող սարք է, եւ այդ սարքի խափանման արդյունքում հիմա փաստացի հետազոտություններ են անում եւ նաեւ մասնագետներ են հրավիրել, որպեսզի հասկանան, թե ինչով է դա պայմանավորված եղել։ Նախորդ խափանումը արքա համակարգում բացատրվեց ծանրաբեռնվածության աճով։ Սա տեխնոլոգիա է, որը պարունակում է բազմաթիվ հանգույցներ եւ սարքեր, գումարած մարդկային գործոն, անհանգստանալու կարիք չկա, բնական պրոցես է, կմտածեն շատերը եւ ճիշտ կանեն։ Այստեղ մեկ այլ խնդիր կա։ Վերջին տարիներին գործադիրը սիստեմատիկաբար իրականացնում է կանխիկ գործարքների նվազեցման քաղաքականություն։ Սկզբում արգելվեց որևէ գործարք իրականացնել, որոնք գերազանցում են 300,000 դրամը։ Ըստ այդմ երկրի առևտրի մի զգալի հատված անցավ անկանխիկ եղանակին։ Նույնը վերաբերում է ծառայությունների մատուցմանը։ Երկրում բնակչության մի զգալի մասը թոշակառուները մոտիվացվել են կատարել իրենց գնումները անկանխիկ 10%-ի չափով հետվճար ստանալու համար։ Պրոցեսը շարունակական է լինելու։ Անկանխիկ գործարքի հիմնական պլյուսը այն է, որ բոլոր գործարքները պետության կողմից գրանցվում են եւ սա ծերը կրճատվում է։ Դրա համար է պետությունը նախընտրել Հայաստանի Հանրապետությունը, որ 26 թվականից դա խրախուսելու է եւ անկանխիկ գործարքների դեպքում բոլոր 2%-ը հետվերադարձ է կատարվելու։ Բայց այստեղ խնդիրն այն է, որ անկանխիկ գործարք ասվածն իրականացվում է հենց արքայով հիմնականում, այսինքն երկրում գրեթե բոլոր բիզնես պրոցեսները կախվածության մեջ են ընկնում վճարային համակարգերի, այդ թվում արքայի աշխատանքից։ Եթե հասարակությունը սովոր է անկանխիկ գործարքներ կատարելուն, ապա որևիցե խնդրի դեպքում համակարգը կանգնում է, որը տնտեսական տեսանկյունից բավականին բացասական է, որտեղ տնտեսությունը կանգնում է մի քանի օրով։ Մասնագետները նշում են, որ այստեղ իրավիճակը կարող է շտկել մեկ այլ վճարային համակարգի ի հայտ գալը, սակայն դա բավականին բարդ ու թանկարժեք պրոցես է։ Հակառակ դեպքում որևէ ընկերություն արդեն կզբաղվեր նման պրոդուկտի մշակումով։ Մյուս կողմից պետությունը պարտադրում է բնակչությանը գործարքները կանխիկից տեղափոխել անկանխիկ դաշտ, պարտադրում է օրենսդրորեն, հետևաբար այդ համակարգի աշխատանքի համար պատասխանատու է հենց պետությունը։ Դրանից էլ հետևում է, որ անվտանգության բարձիկները եւս պետք է ապահովի պետությունը, որպեսզի թեկուզ կարճ ժամանակով երկրի վճարային պրոցեսները կոլապսի չենթարկվեն։ Եթե սրան գումարենք այն հանգամանքը, որ կիբերտիրույթում մեծ վնասներ հասցնելու ձգտում ունեցող հարևանները եւս կփորձեն օգտվել այս համակարգի խոցելիությունից, ապա խնդիրն ավելի ակնառու է դառնում։ Բայց ես ինչ են արել, խեղդել են, թե ինչ են արել։ Հիմնականը խեղդել։ Թափառողջաները դեկտեմբերի 5-ին հարձակվել են նապաստակների վանդակների վրա, դեպքը տեղի է ունեցել Վարդաշենում, Էդիկ Գալստյանն է տնից դուրս եկել ու հայտնաբերել վնասված վանդակները։ Սրանց բան չի եղել, փախել էին։ Էսա մեկել են, մի հատ նրա մեջ է մնացել։ Այն էլ ինձ թվաց տարել են, հետո լույսը բացվող տենա մեկել են, ստե փախել էին։ Շները տեսել են բնակչին դիմել փախուստի, իսկ 20 նապաստակներից 18-ին նա հայտնաբերել է սատկած։
վիճակում։ 18 հատ, բայց մեծ մասն էլ պիտի ծներ։ Հա, ամսի վաղը չմիշտովանից սկսում էին ծնել, ասեն, ամսի 7-ից 7-8 հատը պետք է սկսել ձակալ։ Կանք էի դրեսան, այս 5 տարի, Վրաստանից էի բերել տվել, Ռուսաստանից, Եղեգնաձորից, Իջևանից, Տարբեր տեղերից էլի։ լավ բաներ ունենայի։ Ընտանիքը բարեգութ մարդկանց է դիմում օգնության համար, քանի որ նապաստակ պահելով են իրենց ամենօրյա եկամուտը ապահովում։ Տանը վարձով են ապրում, 3 անչափահաս ունեն։ Ինչ լավ կլինի, եթե Երևանու թաղապետը օգնության ձեռք մեկնի։ Դեկտեմբերի 4-ին մահվան ելքով վրայերթ է տեղի ունեցել Արմավիրի մարզում 33-ամյա Շահենը Mitsubishi Pajero-ով Միասնիկյան գյուղի կենտրոնական փողոցում վրայերթի է ենթարկել 64-ամյա ծաղիկին։ Վարորդը փախուստի չի դիմել իր մեքենայով, վրայերթի ենթարկվածին տեղափոխել է Արմավիր բժշկական կենտրոն, հետո էլ դեպքի մասին տեղեկացրել ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն։ Տեղում էին ոստիկանության պարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի 2-րդ վաշտի 2-րդ դասակի պարեկները։ Ավելի ուշ վրայերթի ենթարկվածը գիտակցության չգալով մահացել է։ Ի դեպ վրայերթը տեղի է ունեցել հետիոտնային անցումից մոտ 7 մետր հեռավորության վրա։ Իմ տեղեկություններով վարորդը ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է սթափ։ Դեկտեմբերի 5-ին Շիրակի փողոցում դեպի Այրիացիա տանող ճանապարհին բախվել են Toyota-ն, Mitsubishi-ն ու Renault-ն։ 2 հոգի տեղափոխվել են Շենգավիթ բժշկական կենտրոն, ժամանել են ոստիկանության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 2-րդ գումարտակի 3-րդ վաշտի պարեկները։ Վիրավորներից մեկը ժամեր անց է դիմել հիվանդանոց։ Դեպքի մասին տեղեկությունը փոխանցվել է Հայաստանի քննչական կոմիտեի, Երևան քաղաքի քննչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժին։ Դեկտեմբերի 5-ին 28-ամյա ոչ սթափ Արսենը Nissan Tiida-ով Տիգրան Մեծի պողոտայում բախվել է կայանված Ford Transit-ին, վերջինն էլ առաջ է ընթացել, բախվել կայանված Beat էլեկտրոմոբիլին։ Սա էլ իր հերթին բախվել է կայանված BMW-ին։ Ժամանել են փրկարարության Երևանի թիվ 3-րդ հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ, ոստիկանության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 2-րդ գումարտակի պարեկները։ Ի դեպ Nissan-ի վարորդը նաև վարորդական վկայական չի ունեցել։ Վթարի հետևանքով ըստ նախնական տեղեկությունների բարեբախտաբար տուժածներ չկան։ Եվ քրեական ու համայնքային ոստիկաններին հաջողվել է հսկայածավալ աշխատանքի արդյունքում բացահայտել հանրապետությունը ցնցած սպանությունը կատարողին։ 42-ամյա Արմինեի սպանությունը կատարելու կասկածանքով Արմավիրի մարզի քաղաքներից մեկում իրավապահները հայտնաբերել ու ոստիկանության վաղաշապատի բաժին են տեղափոխել Արմավիրի մարզի 35-ամյա բնակիչ Երվանդին։ Նա փաստերի ճնշման տակ է խոստովանել, որ ինքն է սպանել Արմինեին, երբ Ռենոյով նրան որպես պատվիրատու տեղափոխելիս է եղել։ Քննիչի որոշմամբ 35-ամյա տղամարդը ձերբակալվել է։ Նախաքննության շահերից ելնելով այլ հանգամանքներ չեն հայտնում։ Հիշեցնենք, որ կինը դեկտեմբերի 1-ից էր որոնվում որպես անհետ կորած։ Արդեն դեկտեմբերի 3-ին նրա մարմինը հայտնաբերվել էր Գրիբայետը բնակավայրի Դաշտամիջյան հատվածում մարմնական վնասվածքներով։ Դեռ առաջին օրն էին քրեական եւ համայնքային ոստիկանները օպերատիվ տեղեկություններ ստացել, որ որպես անհայտ որոնվող կինը եղել է նշված մագնիշի ավտոմեքենայով եւ իմ տեղեկություններով մոտ 300-ից ավելի ավտոմեքենաներ են իրավապահները ստուգել, ի վերջո հերթական օպերատիվ տվյալներն են ստացել եւ սպանություն կատարելու կասկածանքով Մեծամոր քաղաքում հայտնաբերել են նշված ավտոմեքենան եւ վարորդին սպանություն կատարելու հիմնավոր կասկածանքով տեղափոխել են Վարշապատի բաժին, որտեղից էլ ներկայացրել են նրան Հայաստանի քննչական կոմիտեի, Արմավիրի մարզային քննչական վարչության, Վարշապատի քննչական բաժին, որտեղ սպանություն հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ եւ կասկածյալը քննիչի որոշմամբ ձերբակալվել է։